Սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունները դադարեցնելու գործընթացը ինչ պայմաններում է սկսվել ու ինչ միջավայրում է քննարկվում։ Խնդիրը վերլուծող մասնագետները ոչ այնքան իրավական պրոցես են տեսնում, որքան քաղաքական։ Իմ քայլական պատգամավորների որոշմանը նախորդող գնահատականներից մինչև խորհրդարանական հանձնաժողովի քննարկում։ Կարելի էր ի սկզբանե նախընտրելի եղանակ դարձնել իրավական ընթացակարգը և ոչ թե փորձել քաղաքական էժանագին գնահատականներ տալ համանրադրական դատարանի գործունեությանը։ Գեր խնդիրը հրճակված, ցանկացած գնո վերջինից ազատվելը եւ այս ճանապարհին իրավական համանրադրական այլ կարգի խոչընդոտները, որոնք ընդհուպ մինչեւ իրավական պետության կորստի կարող են հանգեցնել, չեն սթափեցնում նախաձեռնողներին։ Ամուր ապրեցի, որ այդ մակարդակի քննարկում է գնում այնտեղ, անկամ նույնիսկ մասնագիտական էլ է թողել միտքում, որտեղ մասնագիտական մոտեցում չկա, ու այնքան փնթի ու վատ նույնիսկ փաստաբանություն էր արվում, որը ի վերջո ազգային ժողովի ֆունկցիան չի։ Դատաիրավական բարեփոխումների ռազմավարության ու անցումային արդարադատության մասին խոսելիս իրավաբաններն ընդգծում են, որ ուսումնասիրվելու են միայն 91-ից մինչև 2018-ի մայիսը արձանագրված խախտումները, իսկ դրանից հետո Սահմանադրական դատարանի նախագահի խորհրդականը պնդում է, այնպիսի մեխանիզմ պետք է մշակվի, որ բոլոր ժամանակների խախտումները բացահայտվեն։ Ակնհայտ է, որ ոչ միայն դատարանների և դատական իշխանության հեղինակությունն է փորձարկվում նսեմացնել, այլ ակնհայտորեն դատավորների արժանապատվությունն են նսեմացնում։ Իրավաբանները մտահոգի չեն համարում իրավական անվտանգությունը, որին մասնագետների պնդմամբ լուրջ մարտահրավեր են նետել։ Պնդում են, որ պետք է այնպիսի փաստաթուղթ ներկայացնեն, որից ոչ մի իշխանություն չկարողանա շեղվել։ Շաքիղ Ղազարյան, Նարեկ Գալստյան, Ժամկետ Հովակյան։